Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 39. Օգտվելով նկարից կատարիր գործողությունները։ Գումարման գործողություններ են, որոնք կատարեք ինքնուրույն։ Վարժություն 222. Կատարիր գործողությունը, կարող ես օգտվել բերված գծապատկերից։ Պարզ մաթեմատիկական գործողություններ են, ես չեմ ուզում պատասխանները տալ։ Պարզապես ցանկանում եմ ասել, թե ինչպես կարելի է օգտվել նկարից։ Օրինակ, եթե ունենք 46-ին գումարած 4, քանոնի վրա գտնում ենք 46-ը, ապա հաշվում ենք 4 միավոր դեպի աջ և ստանում ենք պատասխանը։ Վարժություն 223. Կատարիր գործողությունը։ Հաշվելն ավելի հարմար կլինի, եթե գումարելիների տեղերը փոխես, քանի որ սկզբում մեզ տրված է միանիշ թիվը, ապա երկնիշը, հետևաբար, եթե գումարելիների տեղերը փոխենք, տեսանելիորեն կտեսնենք, որ միավորներն ընկնում են իրար մոտ, այսինքն կգումարենք նախ միավորները, ապա տասնավորը, և գործողությունը ավելի հեշտ կկատարենք։ Վարժություն 224. Ավտոմեքենայի բաքի տարողությունը 42 լիտր է, բաքում կա 10 լիտր վառելիք, որքան վառելիք է անհրաժեշտ բաքն ամբողջությամբ լցնելու համար։ 42-ից հանած 10-ը։ Ավտոմեքենայի բաքում կար 7 լիտր վառելիք, լցակայանում լցրին ևս 35 լիտր, և բաքը լցվեց։ Որքան է բաքի տարողությունը։ Լուծում 35-ին գումարած 7։ Վարժություն 225. Վերականգնիր հավասարությունը։ 35 կիլոգրամը հավասար է 30 կիլոգրամին գումարած 5 կիլոգրամ։ 60 դեցիմետրը հավասար է 58 դեցիմետրին գումարած 2 դեցիմետր։ Որտեղից ենք ստանում այս թվերը։ Կատարում ենք մաթեմատիկական գործողություն։ Օրինակ, 35-ից հանում ենք 5, ստանում ենք 30։ 60-ից հանում ենք 2, ստանում ենք 58։ 40 լիտրը հավասար է, որտեղից ենք ստանալու։ 40-ից հանելու ենք 7, ստանալու ենք 33, գրելու ենք 40 լիտրը հավասար է 33 լիտրից հանած 7 լիտր։ 35 սանտիմետրը հավասար է, 35-ին կգումարենք 20, կստանանք 75 սանտիմետրից հանած 20 սանտիմետր։ 35-ին կգումարենք 20, կստանանք 55 սանտիմետրից հանած 20 սանտիմետր։ Բ տարբերակում 34 կիլոգրամը հավասար է 30 կիլոգրամին գումարած 4 կիլոգրամ։ 70 դեցիմետրը հավասար է 70 դեցիմետրին գումարած 4 դեցիմետր։ 60 լիտրը հավասար է 66 լիտրից հանած 6 լիտր։ 42 սանտիմետրը հավասար է 82 սանտիմետրից հանած 40 սանտիմետր։ Վարժություն 226. Մարզիր հիշողությունը։ 7-ին գումարած 3 հավասար է 10։ 10-ին գումարած 7 հավասար է 17։ 17-ին գումարած 3 հավասար է 20։ 20-ին գումարած 7 հավասար է 27։ 27-ին գումարած 3 հավասար է 30։ 30-ին գումարած 7 հավասար է 37։ 37-ին գումարած 3 հավասար է 40։